Փաստորեն Ռոբերտ Քոչարյանը գցել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինին։ Արդարանալով հայտնի գույք պարտքի դիմաց գործարքին, նախօրեին Քոչարյանն ասաց, որ Ռուսաստանի Դաշնությանը հանձնած գույքերը անպետք, չգործող են եղել։ Դե Պուտինն էլ միամիտ պարտքի դիմաց վերցրել է այդ, Քոչարյանի ասած անիմաստ արժեք չունեցող գործարանները։ Իսկ իրականում ոչ միայն արժեքավոր, այլ նաև ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող օբյեկտները։ Հիշեցնեմ այդ գույքերը. Հրազդանի ջեկը, Երևանի Մարս գործարանը, Նյութաբանության գիտահետազոտական և արտադրական ձեռնարկություն ՓԲԸ, Երևանի կառավարման ավտոմատացված համակարգերի գիտահետազոտական ինստիտուտ ՓԲԸ, Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտ ՓԲԸ-ն։ Գույքի հետ միասին հանձնվեցին նաև ընկերությունների հողատարածքները։ Ռուսաստանի Դաշնությունը նաև իրավունք ստացավ այս ենթակառուցվածքները վերավաճառելու։ Գրել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ԱԺ պատգամավոր Հասմիկ Հակոբյանը։